Հարցը նոր չի, արդեն 7-րդ տարին է, որ գործը դատարանում քննվում է, ֆիրդուսցիները փորձում են ամեն կերպ պայքարել իրենց իրավունքների համար։ Հարցը վերաբերում է 12 ընտանիքների գոյությանը, 12 ընտանիքներ այս պահին ապրում են այդ 700 քառակուսի մետր շինությունում եւ 1200 քառակուսի մետր հողամասի վրա։ Ուրեմն շինության իրական սեփականատերերը 6 հոգի են։ 5 հոգի, ներողություն, 5 հոգի։ Բայց գրանցված է մեկի անունով, տատիկի անունով, ով 90 անց կին է, բնականաբար չի կարողանում գալ դատական նիստերի։ Հիմա տեսեք, մենք ուրեմն այդտեղ կա 12 ընտանիքներ։ Հիմա այնպես են արել, որ մյուս 5 սեփականատերերը եւ կա 15 գույքային իրավունքներ ունեցողներ օրենքով, այսինքն այդ ընտանիքները ծնված օրվանից ապրում են, հաշվառված են, օրենքն էլ ասում է, քանի որ հաշվառված են, իրենք գույքային իրավունքներ ունեցողներ են։ Դիտավորյալ դատարանի կողմից, դատավորի կողմից անօրինական կարգով էս բոլոր 15 անձիկ հետ են շպրտվել, դատական նիստում իրանք չեն կարող ներկայացնել, դատարանը գտավ, որ իրենց իրավունքներին չի առնչվում։ Սա անհեթեթ ու անհասկանալի որոշում էր։